գործադրելու մեջ թե զանգվածային անկարգություններ կազմակերպել։ Անկեղծ ասած, ես ինձ իրավունք չվերապահում այդ հարցին պատասխանելու, ուղղակի հրապարակեմ այն ինչը որ կա իրենց կողմից պաշտոնապես կազմված փաստաթղթում։ Ես հրապարակում եմ Երևան քաղաքի Արաբիկի եւ Քանակի արտադրական շրջանի ընդհանուր իրավասության դատարանի որոշումը, որտեղ պարզել է դատարանը, թե ինչ գործողություն է իրականացրել Վահագն Ղուկասյանը քննիչի ներկայացրած միջնակցության, ինչ է գրված։ Խնդրեմ նաև կադրը, որպեսզի ես մի բառ նույնիսկ իմ կողմից չավելացնեմ։ Վարույթ իրականացնող մարմնի ներկայացուցիչը հայտնել է Վահագն Սաշիկի Ղուկասյանը 2016 թվականի հուլիսի 29-ին Երևան քաղաքում տեղի ունեցած զանգվածային անկարգությունների ժամանակ բռնություն է գործադրել իշխանության ներկայացուցիչ հանդիսացող ոստիկանության աշխատակիցների նկատմամբ, որպեսզի գործողությունները արտահայտվել են հետևյալը։ Դրանից հետո, եթե տեսնեք նաև ժամկետը, դրանից հետո ամբողջությամբ մոտ 1, 2 այս երկու էջ այդ փաստերն է, այստեղից արդեն գալիս է իրավական հիմնավորումները, ներկայացվում է ամբողջությամբ թե ինչ են արել Անդրեաս Ղուկասյանը, Արմեն Մարտիրոսյանը, Դավիթ Սանասարյանը, մասնավորապես 2016 թվականի հուլիսի 29-ի ժամը 19:30-ից Ազատության հրապարակում մեկնարկած զանգվածային միջոցառման ընթացքում տեղյակ լինելով ՊՊՑ գնդի հարակից տարածքում երթևեկության եւ հետեւողների ազատ տեղաշարժի սահմանափակված լինելու եւ իրականացվող հատուկ միջոցառումների մասին կոչելով հորդորներով դրդել են հավաքվածներին գնալ դեպի Խորենացի փողոց եւ անմիջականորեն ստանձնել են երթի ղեկավարում։ Այս այդ ամբողջը հետո գնում է Անդրեաս Ղուկասյանի, Արմեն Մարտիրոսյանի, Դավիթ Սանասարյանի վերաբերյալ ու չգիտես որտեղ ես տեղից մեկում եւ ինչ որ դատարկ տեղ ա եղել, որ անհասկանալի տեղավորել են, ուղղակիորեն առանց որևէ տրամաբանական տեսեք որևէ կապ, եթե կարդակել ամիսամսաթիվ, ժամ չկա, նկարագրված զանգվածային անկարգությունների ժամանակ դրա անմիջական մասնակից Վահագն Ղուկասյանը բռնություն է գործադրել կոնկրետ քարերեն իրենց տարայողական պարտականությունները կատարող իշխանության ներկայացուցիչ հանդիսացող ոստիկանության աշխատակիցների վրա։ Այս ա եղել իրան բուն առաջադրված մեղադրանքը եւ քանի որ այսքան լուրջ ու խիստ ծանր առանձնահատուկ հանցագործություն Հարևանքը որոշել են իրեն կալանքի տակ պահել։ Ընդ որում ես հաջող հիմա հաջորդ փաստերը ներկայացնում կպահես Մհետ Արաքչյան։ Գործի նյութերի մեջ, որովհետև մենք պաշտոնական օրենքով մեզ վերապահված իրավունքների շրջանակներում ծանոթացել ենք։ Ափսոսիմ օրինակները տվեցի, բայց այստեղ բանից կասեմ։ Գործի նյութերի մեջ թվով 5 մեքենաներ, մարդատար մեքենաներ, որպես գույք, որը այդ արիադարձությունների ժամանակ վնաս է կրել։ Մակնիշները համապատասխան ներկայացված։ Սեփականատերերը չպարզվեցնում են պատկանում այդ մեքենաները։ Որպես համապատասխան վնաս կրած մեքենաներ եւ վնասվածքները ճիշտ գնահատելու համար ուղարկել են փորձաքննություն։ Վնասվածքները ում կողմից, ինչի հետևանքով են պատճառվել, բարձ չի։ Ներկայացել են մոտ մինչև 20-ին հասնող ուժողների անուն ազգանուններ։ Թե ով է դրանցից հանդիսանում ոստիկանով քաղաքացի, որևէ ձևով նշում չկա։ Որ մեկն է ինֆորմ դրանցից հատուկ ուժեր Վահագի կողմից նետած քարից, դրա մասին որևէ տեղեկություն չկա։ Այլ 3 մեքենաներ, որոնցով ուղղակի իրենց կողմից մատնանշած փաստեր են։ ՊՊՑ գնդի տարածք ոստիկաններ տեղափոխելու ժամանակ ՊԱՍ 3 մեքենաներ ՊՊՑ գնդի տարածքից արձակված կրակոցներից ստացել են վնասվածքներ։ Այդ էլ ուղարկվել է փորձաքննության։ Հայտնաբերվել է պայթուցիկ նյութեր, ամփուշտներ, չգիտեմ, այդ կիրառած պայթուցիկ նյութերի հետևանքներ եւ այլն։ Բոլորը հավաքել ուղարկել են փորձաքննության։ Այս նույն գործի մեջ եւ այդ ամենից հետո եզրակացություն, որը զանգվածային անկարգությունների մեջ մասնակցություն ունենալու համար Վահագն Ղուկասյանին առաջադրում է քրեական մեղադրանք եւ նրա նկատմամբ որպես կապանունաչոտ կիրառվում է կալանք։ Եթե դուք հասկացաք կամ եթե երևաց թե որտեղ է ստեղ Վահագն, մենք ինքներս փորձում ենք արդեն քանի օր այդ ամբողջը հասկանալ, այդ որ օգոստոսի 3-ից մենք դիմում ենք ունեցել մինչև հիմա որևէ գործողություն լրացուցիչ Վահագն Ղուկասյանի հետ նախակցության մարմինը չի իրականացրել։ Մենք բազմաթիվ անգամներ հեռախոսներով զանգել ենք, որ մի քանի քննիչ են այդ գործի համար պատասխանատու, անընդհատ այսօր վաղը եւ այլն, մինչեւ մենք գրավոր ամսի 19-ին որպեսզի ապացույց ունենանք, ներկայացրել ենք գրավոր ձևով, որ ինքը այդ մարդը տվյալներ ունի հայտնելու։ Եկեք բացատրություն ցույցում վերցրել, որ ադմիտը իմանաք որը ուր ա եղել Վահագնը այդ օրը, մնացել է անպատասխան։ Երբ որ դատանում դրա մասին ներկայացրեցի, հենց դատավորը գնաց խորհրդակցական սենյակ, քննիչն ասում է հիմա գնանք ցույցում վերցնելու, ասենք ոնց որ բանն է, 10 ժամը քանիսին 12-ին, 11-ին դատարանը գնացել է խորհրդակցական սենյակ, որ պետք է իր մասնակցությամբ, նույն քննիչի մասնակցությամբ որոշում հրապարակի, 10-12-ին գնանք Վահագի ցույցում վերցնենք։
Իսկ եւ արդարացնում հետեւյալ ձեւով, քանի որ շատ են գործել, մինչեւ հիմա հնարավորություն ժամանակ չեն ունեցել որ գնան Վահագից ցուցմունք բացատրություն վերցրեն։ Իսկ Վահագը ինչ ասում է տորը դեպքի հետ։ Վահագը, ինչպես նաև իր ընկերները, որոնց հայտարարությունները հրապարակեցին եւ դատանին մենք ներկայացրեցինք, տեղեկացրել են, որ այդ օրը Վահագն Գումաշյանը առհասարակ չի եղել այդ դեպքի վայրում։ Կոնկրետ մարդիկ ապացույցներ են ներկայացնում, որ ժամի Վահագը որտեղ է։ Բնականաբար նախաքրության մարմինը այդ տվյալները չունի։ Իրենք որևէ գործողություն չեն արել, ուղղակի չեք պատկերացնում։ Ինքը Վահագին ուղղակի ոստիկանները, օպերատիվ աշխատողները գնացել են տնից վերցրել են, տարել են, այս փաստաթղթերը գրել, մրել են, տեղափոխել են Նվարաշին քրեական հիմնարան։ Վահագի երեսը նույն քնիչ այդ անգամ չի տեսել, որ գոնե հիմա ճանաչի իմանա, որ սա է Վահագը։ Ես ընդամենը մի բան եմ խնդրում եմ, այս պաշտոնական իրենց փաստաթղթերն են, էլի, որպեսզի ես չմեկնաբանեմ։ Դատանի որոշման մեջ որպես Վահագն Ղումաշյանի արարքը քար նետել է իրանց գրած հիմնավորող ապացույց ներկայացվել է հետևյալը դատարանը ուսումնասիրելով քննիչի ներկայացած նյութերը պարզել է որ քննիչի կողմից ներկայացվել են դեպքի վայրի զինության արձանագրություն տրանսպորտային միջոցի զինություն կատարելու մասին արձանագրություն ճանապարհատրանսպորտային դեպքի վայրի զինության մասին արձանագրություն լուսանկարչական հավելված ուժողների հարցակնությունների արձանագրություններ ձերբակալման արձանագրություն մեղադրյալի հարցանագրության արձանագրությունը ինչպես նաև գործող ձեռքբերված այլ փաստեր սրանք դատարան չեն ներկայացվել եթե ուժող որպես այդպեսին անձ չկա գրածով այդ ուժողը ում են հարցակնությունները ներկայացրել են բացի հետ մեղադրյալի հարցակնության արձանագրություն եթե Վահագը ինքը քննիչը կանգնում ասում է որ հրաժարվել է ցուցմունք տալուց եթե Վահագը ցուցմունք չի տվել ում են հարցակննել որ այդ հարցակնությունը ներկայացրել են դատարան եւ դատարանն էլ հաստատում է որ ես հա տեսել եմ այդ հաստատությունը դատարանը հաստատում է որ ես դեպքի վայրի տրանսպորտային միջոցի զինության արձանագրություն եմ տեսել ես դες հրապարակեցի դրանք կայացրել է ավելի ուշ այսինքն Վահագին կալանավորել է նոր ինչ որ օգոստոսի 3-ից հետո որոշումներ է կայացվել իրանք սենց էլի քանի որ կլինի տենց մի բան դե գործ է էլի ոնց ուսումնալի ձեռի հետ այդ որոշումները գրել են այդ որոշումների անունները գրել են ոչ օր կա տեսեք է ոչ օր կա ոչ այդ որ վայրն է ինչ դեպքի մասին էր խոսքը ով է գնացել ում հարցակնությունն է որպես դժոխ ոչ մի բան չկա այս 4 տողը դատարանից գրել է ու դրել է բացի այդ ասեմ ասած copy paste արած որոշում այնքան copy paste են արել նույն որոշումը որ արդեն իրանք չեն հասցնում անուն ազգանունները փոխեն Վահագն Ղումաշյանի որոշման մեջ գրել են ուրիշ մարդու անուն ազգանուն էսա փոխել ազգանուն մոռացել 19 կներեք էսա Գարիկ Էդուարդի Արուստամյան հետո երբ որ արդեն տեսել եմ որ լրիվ արդեն խայտարակություն է միայն կար մի հատ տեխնիկական վիրիպակ ուղղելու համար դատարաններից որոշում է կայացել որ ոչինչ այդ որ անհասկան սխալ եմ դրանից բան չի փոխվում մեկը մնացած հանգամանքները մնում են նույնը էսա